Հասմիկ Սարգսյան Յասամանի հոտով քննություններ Յասամանի հոտը ինձ տանում է իմ մանկություն մասնավորապես մայիս ամիս Սիսյանում մայիսին են ծաղկում յասամանները հենց քննական շրջանում Հիշում եմ ինձ գերաշտական դպրոցի բակում սիրուն տոնական հագնված Ձերքիս հսկա փունջ յասաման։ Սպասում եմ իմ քննության հերթին։ Քննությունից առաջ նստում էինք Սիսյանի հրապարակի նստարաններին և ընկերուհիներով փնջի միջից փնտրում հնգաթև կամ բազմաթև թերթիկներով ծաղիկները և արագ ուտում, համոզված լինելով, որ հինգ ենք ստանալու։ Ստացվում էր այնպես, որ ենքան էինք փորփրում ծաղկեփունջը, որ տեսքից գցում էինք ու էլ նվիրելու բան չէր մնում։ Երաշտական դպրոցի անմիջապես դիմացը կար շքեղ շատրվաններ։ Հաճախ այդ ծաղիկներին վերակենդանացնելու համար թռնում էինք շատրվանի մեջ, որպեսզի կոթերը թացացնեինք։ Ու մի հերթական քնությունից առաջ ես ծաղիկներին ռեանիմացիա անելու ժամանակ ընկա ջուրը։ Պատկերացնում եք, ես սպիտակ, ժանյակազարդ, սիրուն, օսլայած վերնաշապիկով ընկնում եմ մամրակալած ու ժանգոտ շատրվանների սալիկների վրա։ Դուք հաշվի առեք, որ այն ժամանակ քնության պատրաստվում էինք հատուկ, ինչպես մայրիկ ֆիլմում է։ Ամբողջ ընտանիքով լողացնում էին, տարբեր սանրերով սանրում բարակ երկար մազերը, որը բնորոշ էր բոլոր սովետական դպրոցականներին, կապում հսկա սպիտակ բանտերը, որ գլխից մեծ էին լինում։ Հետո պիտի դիմանայիր անտանելի գլխացավին ու գերձգված մազերին, որից աչքերը փակվում էին։ Հերթը հասնում էր օսլայած վերնաշապիկին, ջերմակ զուգագուլպաներին, որ իրավունք չունեինք նույնիսկ թաթի ծայրով հատակին հպվեինք, գերմաքուր պահելու համար, և անպայման սև դարսերով կիսաշրջազգեստին։ Հագնվելուց հետո բոլոր հարևանները պիտի տեսնեին, իմ դեպքում նաև մյուս տատիկս, ով մի քիչ հեռու էր ապրում։ Հաջողություն մաղթեին ու հպարտ-հպարտ ճանապարհեին որոտանի մյուս ափին գտնվող երաշտական դպրոց։ Բոլորին է հայտնի Սիսյանի քամին, հատկապես մեծ հայտնի կամրջի վրա, ու գերձգված մազերով, քանոնով չափչփված հագուստով ու յասամանների հսկա փնջով պիտի անփորձանք անցնեինք քամոտ կամրջի վրայով։ Դե հիմա պատկերացրեք, նման արարողակարգից հետո ընկնում ես կանաչադեղնավուն ջրի մեջ։ Արդեն չեմ հիշում, թե ոնց եղավ հետոն, թե ինչ ստացա քնությունս, բայց մինչև հիմա յասամանների միջի հնգաթև ծաղիկները ուտում եմ։